հարավերություն։ Որտեղ օգնությունը նույնիսկ օգնությունը ստացվում է այնպես, որ ես տանեմ սպատակ։ Ես որպես Ամերիկայի բանկացի կասեմ, որ ափսոսում եմ, որ իրեն ճանաչել եմ իրոք։ Ափսոսում եմ։ Մի հարցերտան եւ հարցերտան մասին։ Այ ափսոսում եմ, որ ճանաչել եմ, այսինքն բավականին լծված է։ Այդ դրա համար ինչի՞, բացի դրանից դեռ ինչի՞ եք գերվել, որ Կիպրոսում ձեր ընկերներին ինչ են գնահատել։ Բայց խաղալի չեմ ես, պարոն Պետրո։ Ինձ եթե դառնում եք մի նպատակով, ոնե փորձ սկսեք։ Երբ որ ցես մեկը շատ Ա, բայց ես եմ գործարար։ Հակմանաբար ասում եմ։ Շատ հանել եմ ասում եմ, բայց ինքը չլսեց, եւ իմ տեղը արդեն պետք չէ, այսպես ասած, արժեք չունի։ Եվ ես ինձ շատ եմ համանում որպես մարդ, շատ կարևոր, եւ ես իմ համառացածի շատ ամուր եմ հարցում, եւ երբ որ արդեն հավատացի, որ այստեղ քրիստոնյա մարդ չկա, դիմացած, ես եւ ինձ չլսեք ու եւ ոչ։ Հրաժարվում եմ Ով է պատասխանում դրան, քարտուղարը թե դու։